Այս շաբաթօրյակը անցած շաբաթ իրականացված ծառատունքի տրամաբանական շարունակությունն է, ասում է Գյումրու քաղաքապետարանի մամլոպատասխանատուն։ Ի տարբերություն անցած շաբաթվա, այս անգամ մենք ծառատունք չենք անելու, քանի որ եղանակը մեզ թույլ չտվեց ավելի շուտ ծառատունք իրականացնել եւ հիմա արդեն ծառերի եւ թփերի այդ կպչող ունակությունը շատ ցածր է, այսինքն հավանականությունը շատ քիչ է, որ տնկված ծառերը կպչող ունակություն կդրսևորեն։ Մենք հայտարարել ենք շաբաթօրյակների միամսյակ եւ մեկնարկը տրված է ցանկացած շաբաթվանից ծառատունք շաբաթօրյակ եւ արդեն երկրորդ շաբաթին մենք անցկացնում ենք շաբաթօրյակները, այսօր այստեղ հավաքվել է քաղաքապետարանի ամբողջ աշխատակազմը իր ենթակառույցներով, մաքրում ենք, ծառերն ենք ջրում։ Շաբաթօրյակ է, որը որ ինքնին նշանակում է եւ քաղաքի մաքրություն, եւ համատեղ աշխատելու ունակություն, եւ ընդհանուր գործի հոգեհարազատություն, այսինքն բազմաթիվ ուղղություններով արտարացված եւ ճիշտ միջոցառում է, որը որդեգրվել է քաղաքապետի կողմից եւ իրականացվում է, պարբերաբար իրականացվելու է։ Նախ մաքրվեց հուշահամալիրի տարածքը, ապա քաղաքապետարանի աշխատակիցների, երաժշտական դպրոցների եւ մարզիկների օգնությամբ տարածքից հեռացվեց կուտակված աղբը։ Ռոբերտ Շաբոյանը վաղ առավոտից հուշահամալիրի տարածքում է։ Կարևորում է նմանատիպ միջոցառումների կազմակերպումը եւ չի մոռանում հիշեցնել, որ մեր ազգին հարիշ չէ նման վերաբերմունքի դրսեւորումը հայրենի բնության նկատմամբ։ Անմարքրադիո դենտեղ լրիվ մաքրեցինք, որ շատ տեղդոտ էր, մեր քաղաքին հետ հարիշ չէր։ Աբադիներ, աղբը լրիվ թափած էր, ավլեցինք, մաքրեցինք, պարգավորեցինք, բերեցինք ներս։ Քաղաքը կմաքրվի, ժողովուրդը հանդիստ ելին դուրս, երեխաների հետ մանք ու կան, անօրինակ այս հաղթանակի օրը ամսունին։ Ամբողջ քաղաքի մեծամաս ժողովուրդը պետք է կան այստեղ ծաղիկներ տնեն, շջերտ պետք է լինի, դրա համար մաքուր եղնի լավ է։ Գյումրու այլ հատվածներում եւս նախատեսվում է նմանատիպ շաբաթօրյակների կազմակերպում։ Մնում է թաղամասերի բնակիչները լինեն ակտիվ, դիմեն քաղաքապետարանի համապատասխան բաժին եւ իրենց տարածքն էլ մաքրեն կուտակված աղբից։ Կառույցի կողմից աշխատանքներն իրականացնելու համար կտրամադրվի համապատասխան տեխնիկա։ Բացի մեր նախաձեռնածից կնախաձեռնեն նաեւ թաղերը, տարբեր ուրեմն մեր տեղամասեր, ժողովուրդը ավելի ակտիվ մասնակցություն կունենա։ Բոլոր դեպքերում մենք նախատեսել ենք էտապ քաղաքի բոլոր տեղամասերը կազմակերպենք նման միջոցառումներ։ Շաբաթօրյակ շատ լինում կատարում է ոչ միայն այստեղ, այլ նաև քաղաքի այլ հատվածներում եւս քաղաքացիները բավական ակտիվ են, կցանկանայի որ ավելի ակտիվ լինեն, ժամանակի ընթացքում կարծում եմ այդ հարցը մենք կլուծենք, հիմնականում մարդիկ իրենց բակերում, փողոցներում կատարում են այդ շաբաթօրյակներ, ապա տեղեկացնում են մեզ եւ մեր բնակկոմունալ բաժինը համապատասխան աղբահան մեքենաներ ուղարկում այնտեղ, որպեսզի կարողանան այդ աղբի կուտակումները հեռացնել քաղաքից։ Շաբաթօրյակների կազմակերպումը կշարունակվի այնքան ժամանակ, մինչև Գյումրին ամբողջությամբ կմաքրվի աղբից, ասում է փոխքաղաքապետ Ռուբեն Սանոյանը։ Մի ամսյակ ենք հայտարարել, բայց քանի որ քաղաք-ասֆալտապատման աշխատանքները գտնում խաթարվում է, իհարկե մաքրելուց հետո նորից հնարավոր է որ լրիվ չմաքրվի, նորից կանդրադառնանք, ինչ կան պետք է այդքան էլ դանենք, մինչև վերջնական քաղաքը կարողանա գոնե 100 պատշաճի ներկայացնել։ Հասմիկ Կարապետյան, Լիլիթ Մուրադյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։